Բարի երեկո, եթերում ամբեն է հայրեն, տաղավարում ձեզ համար աշխատում է Աքսանա Շարոյանը։ Վրաստանի կառավարության գլխավորած կորոնավիրուսի դեմ պայքարի միջգերատեսչական խորհուրդն այսօր փետրվարի 24-ին ներկայացրեց սահմանափակումների վերացման հաջորդ փուլերը։ Թերևս որոշ սահմանափակումներ կմնա ուժի մեջ, այնուամենայնիվ սահմանափակումների մեծ մասը վերացվել է։ Ստորև ներկայացնում ենք սահմանափակումների վերացման ժամանակացույցը։ Վաղվանից փետրվարի 25-ին բացվում են լեռնային հանգստավայրերը, միջքաղաքային տրանսպորտը վերսկսում է իր գործունեությունը։ Մարտի 1-ից գործունեությունը կվերսկսի նախադպրոցական հաստատությունները երկու շաբաթ մեկ անգամ աշխատակիցների 20%-ի թեստավորմամբ։ Բարձրագույն և մասնագիտական հաստատությունները գործնական լաբորատոր գործունեությունը կվերսկսեն և քննությունները կկարողանան հանձնել տեղում։ Աշխատանքը կվերսկսեն նաև թատրոններն ու գրադարանները։ Բաթումիում կբացվեն փակ ռեստորանները բացի շաբաթ կիրակի օրերից։ Հնարավոր կլինի անցկացնել կոնֆերենսներ և տրեյնինգներ։ Մարտի 8-ից առևտրի կենտրոնները, շուկաները, խանութները կկարողանան գործել շաբաթ կիրակի օրերին նույնպես։ Ողջ Վրաստանի մասշտաբով փակ ռեստորանները կվերսկսեն աշխատել։ Լեռնային հանգստավայրերում ճոպանուղիները կսկսեն գործել։ Մարտի 15-ից համալսարանները կվերսկսեն իրենց աշխատանքը լսարաններում։ Գործունեությունը կվերսկսեն նաև սպորտային դահլիճները, դպրոցական խմբակները, թատրոնները, թատերական խմբակները, մասնագիտական անսամբլերը կկարողանան փորձեր անցկացնել։ Ապրիլի 1-ից թատրոնները, անսամբլերը լիովին կվերսկսեն աշխատանքը։ Ուժի մեջ է մնում պարետային ժամատեղաշարժի արգելքը 21:00-ից 5:00։ Բիզնես ոլորտի մի մասը կանոնակարգերի մեղմացումը դրական է գնահատում նրանց խոսքով լեռնային հանգստավայրերում հյուրանոցների և ճոպանուղիների բացումը, միջքաղաքային տրանսպորտի և ռեստորաններում փակ տարածքների շահագործումը կխթանեն բիզնեսին։ Գործարար հատվածի մի մասը նշում է, որ սահմանափակումների մեղմացումը զգալի առաջընթաց կլինի ներքին զբոսաշրջության խթանման առումով, մինչդեռ մի մասն էլ կարծում է, որ գործընթացը կսկսվի ուշ, ինչը կդանդաղեցնի բիզնեսը։ Մարտի 1-ից Վրաստան կարող է մուտ գործել ՊՇՌ թեստի մասին բացասական պատասխանով եւս մի քանի երկրների քաղաքացիներ։ Այս մասին համակարգող խորհրդի նիստի ավարտից հետո հայտարարել է Վրաստանի վարչապետ Իրակլի Ղարիբաշվիլին։ Ինչպես հայտարարեցի խորհրդարանում ելույթի ժամանակ, սահմանափակումների մեղմացման հետ կապված այսօր համակարգող խորհրդի նիստին քննարկեցին համաճարակային իրավիճակը եւ կայացրեցին որոշումներ։ Համակարգող խորհուրդը նաև որոշեց հետակայում մեղմացնել երկիր այցելուներ ընդունելու հետ կապված կանոնակարգերը, մասնավորապես այն երկրների ցանկին, որոնց քաղաքացիները կարող են երկիր մուտք գործել Վրաստանի օթային սահմանով ՊՇՌ թեստի բացասական պատասխանով։ Մարտի 1-ից ավելանում են հետևյալ երկրները՝ Հայաստան, Ադրբեջան, Ղազախստան, Ուկրաինա, Բելարուս, Ռուսաստան։ Այս փուլում մենք դեռ պահպանում ենք ցամաքային սահմանների ներկայիս ռեժիմը։ Կորոնաստատիստիկան Վրաստանում վերջին 7 օրվա ընթացքում վարակի նոր դեպքերի մակարդակը 2.36% է կազմում, իսկ օրվա կտրվածքով 2.33%։ Անցած օրվա ընթացքում գրանցվել է 6 մահվան ելք, 443 նոր դեպք, 461 ապաքինում։ Տարվել է 19051 թեստ, նոր դեպքերից 213-ը գրանցվել է Թբիլիսիում։ Այս փուլում հանրապետությունում կա 2692 վարակման ակտիվ դեպք, որից 1600-ը բուժվում է հիվանդանոցում, տնային պայմաններում բուժվում է 859-ը, իսկ կլինիկական հյուրանոցում 193-ը։ Կառավարություն ընդդիմություն բանակցությունները կշարունակեն, թե ոչ, կողմերը խոսում են իրենց սեփական նախապայմանների մասին։ Բոյկոտի ռեժիմում գտնվող ընդդիմության մի մասը պնդում է, որ բանակցության սեղանի շուրջ կնստեմ միայն Նիկամելիայի հետ։ Ընդդիմության պահանջներից են արտահերթ խորհրդարանական ընտրությունների անցկացումը և քաղբան տարկյալների ազատ արձակումը։ Ըստ մեծամասնության, իրենք ձեռնարկել են փոխզիջման քայլեր, ինչպես ընտրական բարեփոխումների համար աշխատելու ուղղությամբ, այնպես էլ քնչական հանձնաժողով ստեղծել առումով։ Ինչ վերաբերում է արտահերթ ընտրություններին, ապա դա իշխող թիմի համար շարունակում է մնալ կարմիր գիծ։
որը կլինի ընդդիմության հետակառազմավարությունը։ Այսօր կուսակցությունների ներկայացուցիչները հավաքվել են ազգային գրասենյակում, ազգային շարժման գրասենյակում։ Օրակարգում էր ապակա ծրագիրը, որը հիմնականում կապված է փետրվարի 26-ին նախատեսված հանրահավաքի հետ։ Քննարկել են վերոնշյալի տեխնիկական մանրամասները, մասնակիցները պլանավորում են ֆիլհարմոնիայից շարժվել խորհրդարանի շենքի տարածք։ Ընդդիմության խոսքով, բացի փետրվարի 26-ից նախատեսվում է անցկացնել բողոքի ցույցեր, սակայն այսօր հստակ ժամկետներ և մանրամասներ չեն քննարկվել։ Ընդդիմությունը մեկնարկեց կուսակցությունների երթը։ Ղեկավարներն ու աջակիցները մեքենաների շարժասյունով Հանրապետության հրապարակից շարժվեցին դեպի Ռուսթավելի 12-րդ քրեակատարողական հիմնարկ։ Մասնակիցները սրանով արտահայտում են իրենց զբոգոքը ազգային շարժման նախագահ Նիկա Մելիայի ձերբակալության առնչությամբ։ Ինչպես ասում են վերջիններս, ցույցերը կշարունակվեն այնքան ժամանակ, քանի դեռ իրենց պահանջները չեն բավարարվել։ Լիտվայի արտաքին գործերի հանձնաժողովի նախագահ Ժիգի Մանտաս Պավիլյոնիսը Վրաստան այցի մասին պարզաբանումների համար կանչվել է Լիտվայի օրենսդիր մարմին, համապատասխան որոշում այսօր կայացրել է Սեյմի խորհուրդը։ Ժիգի Մանտաս Պավիլյոնիսի այցի վերաբերյալ հարցեր են առաջացել Լիտվայի Սեյմի փոխնախ խոսնակի հետ։ Ըստ լիտվական լրատվամիջոցների, Պավիլյոնիսի Վրաստան կատարած այցի մասին մեկնաբանություն է արել նաև Լիտվայի Սեյմի խոսնակ Վիկտորիա Չմիլիտե Նիլսենը։ Նրա խոսքով այս ընթացքում արտաքին հարաբերությունների հանձնաժողովի նախագահը պետք է դիվանագիտորեն վարվեր։ Նրա խոսքով Պավիլյոնիսի ցանկացած արտահայտություն կարող է օգտագործվել անբարյաց կամ ուժերի կողմից վնասելու մեր Լիտվիայի և Վրաստանի հարաբերությունները։ Ինչ որոշում կկայացնի վերաքնչ դատարանը Նիկա Մելիայի փաստաբանների բողոքարկման վերաբերյալ, իրավապաշտպանները սպասում են մինչև վաղը օրվա վերջ քննիչ դատարանի որոշմանը։ Փաստաբանները դատավարությանը նաև ներկայացրել են միջնորդություն, որը վերաքնչ դատավորը կառաջնորդվի սահմանադրության սկզբունքներով և միջնորդության կներկայացնի սահմանադրական դատարան։ Փաստաբանները ակնկալիք չունեն, որ առաջին ատյանի որոշումը կչեղարկվի, երբ փետրվարի 17-ին քաղաքային դատարանը բավարարեց մեղադրվող կողմի միջնորդությունը փոխել Նիկա Մելիայի խափաման միջոցը գրավով։ Հետաքննությունը պնդում է, որ հունիսի 20-ի գործով խմբակային բռնության կազմակերպելու մեջ մեղադրվող Նիկա Մելիան խախտել է կալանքի պայմանները և գիտակցաբար չի վճարել գրավը։ ԱՄՆ-ի պետքարտուղարությունը արձագանքում է Վրաստանում տեղի ունեցող քաղաքական զարգացումներին և հայտնում իր մտահոգությունը։ Գերատեսչությունը կրկին կողմերին հորդորում է զերծ մնալ ցանկացած գործողությունից, որը կարող է սրել կամ լարվածություն առաջացնել։ Հայտարարությունը այս մասին տարածել է ԲՏ դեպորտամենտի մամուլը։ Թբիլիսիի քաղաքապետարանը մշակել է շինարարության հետ կապված խնդիրները լուծելու մասին նախագիծ։ Նախագիծը քննարկման համար արդեն ներկայացվել է խորհրդարան։ Օրենսդրական փաթեթը նախատեսում է նաև շինարարական համաներում։ Ըստ Կախակալաձեի, համաներումը կվերաբերի այն շենքերին, որոնք թույլտվության հիման վրա կառուցվել են մինչև 2020 թվականի օգոստոսի 18-ը, և չնայած անվտանգության հաստատված է, այնուամենայնիվ գրանցվել է որոշ խախտումներ։ Ըստ օրինագծի, նման կարգավիճակի շինարարությունների խախտումները կանտեսվեն և համապատասխանաբար կլուծարվեն տուգանքները։ Ինչպես պարզաբանել է Կախակալաձեն, օրինագիծը նախատեսում է կանխարգելիչ միջոց շինարարության ընթացքում հետագա խախտումները կանխելու համար։ Օրենսդրական փաթեթի համաձայն փոփոխությունը կանդրադառնա նաև շենքը շահագործման հանձնելու խնդրին։ Այսօրվա համար նախատեսել էինք այսքանը, կհանդիպենք վաղը, տեսություն։